Հաղորդման գործընկերն է մարզերի երեխաները մարզերում սոցիալ-կրթական հասարակական կազմակերպություն է, որը տարբեր կամավորական, նախագծահեն կրթաժամանցային ակտիվությունների միջոցով ստեղծում է մարզերի երիտասարդ առաջնորդների ցանց։ Մարգարիտ ջան, ողջույն, շնորհակալ եմ, որ արձագանքեցիք, ոնց եք։ Ողջույն Մայիս ջան, լավ, շնորհակալ եմ շատ, հրավերի համար շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն, որ նախորդ էպիզոդը տարածեցի եւ ասացիք, որ ասելիք ունեք, անպայման կուզեք ներկայանաք։ Հիմա ոնց որ մեր հաղորդման համատեքստում խնդրում եմ պատմեք, որ մարզում եք, ինչ եք անում, որ փուլում եք, ոնց մնացածը խոսակցությունը ինքստինքյան կգնա։ Բարի, ուրեմն ես ինքս Վայոց ձորի ծնունդ եմ, ծննդավայրս Ջերմուկ քաղաքն է, բայց արդեն 20 տարի է ընտանիքով ապրում ենք Երևանում, բայց անկեղծ ասեմ, որ անընդհատ մտքի թելը դեռ Վայոց ձորի հետ կապված, որ ինչ է հնարավոր անել, գուցե մի օր այնտեղ ինչ-որ գործողություններով պիտի հանդես գայի և երևի թե հենց հասունացավ այդ պահը անցած տարի, ճիշտ այս օրերին, ապրիլ ամսվա կեսն էր, որ մայրիկիս հետ զրույցում մենք երկուսս որոշեցինք, որ հենց երկուսով պիտի հիմնենք կանայք հանուն բնության հասարակական կազմակերպությունը, բայց դա ծնվել էր երևի թե հենց տարիների ամեն մի տարվա մի փոքր պատմությունից, կարիքներից և երբ հիմնեցի արդեն ապրիլի 16-ին մեր հասարակական կառույցը, որոշեցի, որ հենց առաջին իսկ գործողությունները պիտի լինի Վայոց ձորում և շատ հետաքրքիր ու սահուն ընթացք ունեցանք, որոշեցի սկսեմ հենց կանանցից, քանի որ մեկն էլ նրանցից ես եմ, ով սովորելու նոր մասնագիտություն կամ հմտություններ սովորելու համար կտրամադրի իր առօրյայից գոնե մի քանի ժամ, որ նոր հմտություն սովորի։ Փորձեցի և շատ լավ սկիզբ ունեցանք, երբ ես հայտարարություն դրեցի Վայոց ձորի խմբերում, որ այ գալիս ենք ու մեկօրյա դասընթաց կազմակերպելու, կարելու ենք կանանցով կտորե պայուսակներ, խոսելու ենք աշխատանքային իրավունքների մասին, խոսելու ենք ընդհանրապես կանանց զբաղվածությունը մարզում, շատ մեծ հետաքրքրություն ունեցավ, շատ շատերը դիմեցին, մասնակցեցին, դրանից հասկացանք, որ մեր մարզում շատ մեծ խնդիր է աշխատատեղերի հարցը շատ իսկապես մեծ է, որովհետև օրինակ հենց Վայք քաղաքում աշխատատեղերը շատ քիչ են, աշխատաշուկայում անմրցունակ կանանց թիվը բազմաթիվ է և մտածեցի, որ հենց այս իմ փոքր քայլով գուցե տարիների ընթացքում ստեղծենք նաև աշխատատեղեր, բայց շատ էին նաև մենք կանանց վրա էինք կենտրոնացած, բայց շատ էին օրինակ աղջիկ երեխաները, որ հայտադիմումներով դիմել էին, որ իրենք էլ կուզենան մասնակցեն, հիմա դրանից բխում է իմ երկրորդ ոնց որ անելիքը, որ արդեն անդրադառնանք նաև երեխաների զբաղվածության հարցերին, առայժմ գոնե խմբակների տեսքով, որպեսզի հասկանանք նրանց խնդիրները, բայց դեռ կանանց հետ ենք աշխատում և արդեն 1 տարի է, ունենք 40-ից 50 հայտադիմում, վերջերս ևս 20 հայտադիմում բաց էինք թողել, ավելացավ, այսինքն պահանջը դեռ կա նոր մասնագիտություն սովորելու և մենք քայլ, փոքր քայլերով փորձում ենք արդեն, չնայած փորձեցինք ու արդեն ստացվեց, արդեն ստեղծեցինք 2 աշխատատեղ մարզում, ապրիլ ամսվանից արդեն Բարձրունի գյուղից
մեկ աշխատատեղ ստեղծեցինք, մեր Շահառուն, ով մասնակցում էր կարի դասընթացներին, ինձ համար ամեն օր իրակալը զարմանք էր, որ նա Բարձրունի գյուղից էր գալիս վայք սովորելու։ Իսկ այ վայքում մեր տեղի ապրողները միշտ լինում էին, որ ուշանում էին, իսկ այդ կինը պարտաճանաչ այդ գյուղից գալիս էր։ Հետո հասկացա, որ զինվորականի ընտանիքում ապրողները այդ պատասխանատվությունը իրանց ավելի շատ է ու ավելի մեծ, եւ նաեւ սահմանապահ ընտանիք է, որ այդ գյուղում շատ քչերն են ապրում եւ ինքն էլ այդ քչերից մեկն էր, ով ամեն ինչի պատասխանատվության չափի այդ կարևորությունը տվողն էր եւ մենք ընդունեցինք հենց իրեն աշխատանքի 10 հոգանոց խմբից մեկին ընդունեցինք աշխատանքի եւ երկրորդ աշխատատեղը որ ստեղծեցինք որոշեցի որ լինի դպրոցի ուսուցչուհի իր համար երկրորդային աշխատանք լինի եւ հենց այդ դպրոցի ուսուցչուհին դասավանդում է մեր կանանց կարի ուսուցման եւ շատ լավ է ստացվում որովհետեւ երբ որ մեծ տարիքում են կանայք, մարզում աշխատանք չկա, տարիներ շարունակ չեն աշխատել ու այս տարիքում հանդիպում են ուսուցչուհու, որը որ եւ պահանջում է եւ տալիս է, դա էլ կողքից նայելը շատ հետաքրքիր էր, թե ոնց է անցնում եւ ինձ թվում է հաջողության ճանապարհին ենք։ Հիմա առաջիկայում նպատակ ունենք, որ հենց մարզում աշխատատեղեր ստեղծենք, բայց ամբողջ հարցը նրանում է, որ տարիներ շարունակ երբ չեն աշխատել մարդիկ, այդ բացը անընդհատ մենք տեսնում ենք եւ այդ դժվարությունը ոնց որ թե միայն մեզ է մնում։ Մենք ենք փորձում, այսինքն սովորեցնել, հետո փորձել այնպիսի իրավիճակներ, այնպիսի մթնոլորտ ստեղծել, որ կարողանան աշխատելու այդ ցանկությունը, տրամադրվածությունը, ժամանակի տրամադրումը կարողանան, այսինքն տանից կտրվեն գան, քանի որ մարզում շատ են եւ գյուղատնտեսական աշխատանքները, այսինքն հողամաս, հա, մրգերի մշակում, բանջարանոց, այնտեղ մարդիկ կան, որ ունեն խոշոր եղջերավոր անասուններ, այսինքն այդ նույն կանայք են, որ զբաղվում են եւ իրանց համար երկրորդային պիտի լինի աշխատատեղ հասնելը, բայց ոնց որ թե հենց մեր բարձրունու օրինակով ոնց որ թե քիչ-քիչ կհաղթահարենք եւ ընտանիքի անդամները դրանից գոհ կլինեն։ Կօգնեն, կարծում եմ կօգնեն, որ այդ իրավիճակը կարողանանք կայուն պահենք եւ ավելացնենք աշխատատեղերը։ Ամենտեղ միշտ լինում են այդ տեսակները, որոնք ոնց որ անհնարին բառը չգիտեն, իրանց պետք է փոքրիկ շանս եւ դա դրանից կօգտվեն ու իրանք կան էլի, ասենք կարող է տոկոսայինով քիչ են, բայց իրանք հարյուրներով, հազարներով կան։ Ուղղակի Այո, շատ տեղերում այդ մեկ շանսն էլ կարող է չստանան, հա։ Դրա համար ես հաճախ էսպես լինում է, էլի, ինչ որ դասընթաց ա կամ ինչ որ արժեք ենք տալիս, հնարավորություն ենք բացում, 20, 30, 40 հոգով սկսում են, 2-3 հոգով ավարտում, բայց այո, մի տեսակ թևաթափ անում, բայց հենց վերջում այդ 2-3 հոգով նայում ես, ասում ես, չէ, այ սրանց համար էինք մենք սկսել, որովհետև հեսա այս 3-ը իրանք, ասենք 400 հոգու վրա ազդեցություն կունենան, էլի, տարբեր ձևերով, հա, սկսած որ կարող է իրանք էլ իրանց հերթին աշխատատեղ ստեղծեն, վերջացած, որ արդեն մտածելակերպ կարող է փոխեն։ Մարգարիտ ջան, իսկ ինչքանով եք ամրապնդվել Վայոց ձորում, այսինքն չգիտեմ, ապրում եք, կես-կես եք ապրում, պատրաստվում եք ապրել, անշարժ գույք եք ձեռք բերել, ոնց է էլի այդ ընթացքը եւ ինչ պլաններ կան։ Այսպես ուրեմն ամբողջ Վայոց ձորը ինձ համար տուն է, այսինքն որտեղ որ
պատկերացնում էի, որ մի փոքր, այսինքն գիտեք ոնց, երբ ես նախորդ ծրագրերին ընթացքում գնում էի, այդ ամբողջ ընթացքը ես հայրական տոնը մեր Ջերմուկ քաղաքում է, նաև Վայքի մյուս գյուղերում հայրս տուն ունի, այսինքն ես փորձում էի ուղղակի այսպես շատ ուրախացել էի ասեմ, որ այդ ընտանեկան կապը մեր, այսինքն ես կգնամ այնտեղ զուգահեռ, հա, եւ հարազատների ընտանիքի հետ կանցկացնեմ եւ նաեւ աշխատանքը ինձ համար ու կգամ, այսպես էի մտածում։ Եվ առաջին փուլում փորձեցի զուգահեռ ազգականների, հա, հայրական տան, այդպես զուգահեռներ անցկացնելով առաջին փուլը անցավ դասընթացների։ Հիմա երկրորդ փուլում, որ պիտի գնայի, հասկացա, որ այդպես շատ է կորում ժամանակը, ավելի շատ ժամանակ է ինձ պետք, որպեսզի ես տրամադրեմ շահառուների հետ շփմանը, եւ որոշեցինք տուն վարձակալել, եւ մեր ֆինանսավորող կառույցը մեզ ընդունեց մեր խնդրանքը եւ տունը, երբ որ փորձում էի փնտրեի ու գտնեի, դա պարզվեց, որ Բարձրունի գյուղի բնակչի տունը, մեկ այլ բնակչի, եւ ես առանց տան պայմանները, պարզապես նկարներով, հա, տեսա եւ առանց մնացած պայմաններին ծանոթանալու հենց այդ օրը գնացի եւ բանալիները վերցրեցի, ինձ դիմավորեցին, ասացին, բայց դուք մեր տունը չեք տեսել, ոնց եք համաձայնվում, ասեցի, կարևոր չի, դեռ լինի, որտեղ մենք կարողանանք մնանք, աշխատենք, էլի հետ վերադառնանք, ու ես հենց կարևորությունը տվեցի դրան, որ թող այդ գումարը գոնե այդ սահմանապահ գյուղի բնակիչներին լինի, որ ունենք թեկուզ մեկ փոքր հնարավորություն, թող լինի իրենց, բայց ընթացքում նաև մայրիկիս հետ իր բնակավայրում շրջելիս պատմեց ու շատ հետաքրքիր ձևով ասեց, որ այդտեղ արոտավայրեր կան, որտեղ տատիկս ժամանակ թութուն ա ցանել, հա, ինքն էլ փոքր երեխա ա եղել, իրան շալակած տանում էր այդ այգիները, այդ դաշտերը, ինքը նստում, խաղում էր, մինչև մայրիկը ավարտում էր աշխատանքը, հետ էր վերադառնում իր հետ միասին, եւ շատ պատահաբար հասկացանք, որ հենց այդտեղ այդ հատվածում մի փոքր հողակտոր կա վաճառքի, այդպես փորձեցինք հնարավոր միջոցներով ձեռք բերել, որպեսզի հենց մեր գործունեությունը այդտեղ շարունակենք, այսինքն հիմա արդեն հողակտորը կա, եւ դա հենց գյուղեր տանող ճանապարհի խաչմերուկում է գտնվում, մի քանի գյուղեր տանող, այսինքն ավարտվում է մայրիկիս գյուղը, սկսվում է հայրիկինս, հենց այդ խաչմերուկում է հողակտորը եւ հենց այդտեղ ապագայում կկառուցվի այն կառույցը, որտեղ որ գյուղերի երեխաները կանայք կկարողանան այդտեղ ստանալ ուսուցում եւ այդտեղից ոնց որ ճյուղավորված արդեն կբաշխվի մեր այդ սոցիալական ձեռներեցությունը հիմնած կկարողանա սկիզբ առնել հենց այդտեղից, մինչ այդ նախապատրաստական աշխատանքներն ենք տանում, փուլերն ենք տանում եւ այդպես շարունակ։ Այսինքն պատրաստ եք նույնիսկ տեղափոխվել, հա, կամաց այսպես, թե ոնց։ Տեսեք, հիմա արդեն իսկ տեղափոխված ենք, որովհետեւ արդեն ապրիլից մինչև հունիս ամիս մեր ծրագիրը ընթացքի մեջ է, 3 ամսով տեղափոխված ենք, բայց այստեղ միայն փոքրիկիս հարցն է, որ մանկապարտեզից չի կարողանում, դե բնականաբար հասկացանք, որ անընդհատ ընկերներին ա ուզում, հիմա փորձում ենք շաբաթական մի քանի օր իր համար գալ, որպեսզի իր մանկապարտեզում ընկերների հետ շփվի, էլի հետ ենք գնում, շաբաթական մեծ մասը այնտեղ ենք, փոքրը այստեղ, բայց դա քիչ-քիչ կփորձենք այնտեղի երեխաների հետ կապ հաստատել, որպեսզի կարողանանք էդ հաղթահարենք։ Հարգելի ընկերներ, Մարզեի երեխաները մարզերում սոցիալ-կրթական հասարակական կազմակերպությունը առաջարկում է դառնալ մարզեցի որևէ երեխայի զարգացման հանձնառու, Ռեարմենիա հարթակում բաժանորդագրվելով ամսական 8000 դրամով։ Մանրամասները կարող եք տեսնել այս հոլովակի տակ։ Դրա դիմաց
մեր կազմակերպությունը տվյալ երեխայի մասին 2 ամիսը մեկ մանրակրկիտ հաշվետվություններ կուղարկի, որպեսզի դուք տեսնեք նրա աճը ամենատարբեր ուղղություններով, ինչպես նաև կկազմակերպի ձեր դեմարդեմ հանդիպում։ Շնորհակալություն։ Մարգարիտ ջան, իսկ այդ որ երկու գյուղերի խաչմերուկն էր ու այդ մոտակա գյուղերը որոնք են, քանիսն են ու ինչքան բնակիչ ունեն, եթե ունեք այդ ինֆորմացիան, էլի։ Ահա, Զարիթափ գյուղում է մեր հողակտորը գնաց, բնակչության թիվը չեմ կարող շատ ճշգրիտ ասել, բայց դպրոցի աշակերտների թիվը 200-ի էր հասնում, Ամեծ դպրոցներով, հա, ամենամեծ դպրոցը Զարիթափինն էր, 200 էր հասնում եւ ուսումնասիրություն արեցի, նույնիսկ վերջերս մի հատ ծրագիր մշակեցի այդ դպրոցի տեխնոլոգիայի դասարանի համար, բայց մերժվեց ծրագիրը, բայց ելի եմ փորձելու, որովհետև հենց այդ դպրոցը եւ տեխնոլոգիայի այդ դասարանները շատ ինձ համար շատ մեծ կարևորություն ունեն, որովհետև երեխաները դպրոցում ձեռքի աշխատանքներով շատ կզբաղվեն, եթե մի քիչ նրանց հնարավորությունները լավը լինի։ Ես ինքս դրանում համոզված եմ, որ մի քիչ երեխաներին այդտեղ պայմաններ կարողանանք ապահովենք, նրանք շատ լավ կկարողանան իրենց հետագա մասնագիտություններով ոնց որ ուսումնասիրություններ անել։ Զարիթափ գյուղում է եւ հաջորդ գյուղը, որ տանում է Մարտիրոս, այդտեղից արդեն ճանապարհները բաժանվում են Մարտիրոս, որտեղ արդեն Խոսրով Պապիկիս գյուղն է, որտեղ շատ հետաքրքիր ինձ համար հուշեր պատմություններ կան, վերջերս հաճախ եմ լինում արդեն, եւ մյուս ճանապարհը, որ տանում, արդեն այդտեղից բաժանվում է Բարձրունի, Ընձորուտ, Տերս, Խնձորուտ, այո, ըհը, այդ հատվածում է։ Մնացած գյուղերի դպրոցների համար էլ եմ ուսումնասիրություններ արել, օրինակ Սերսի դպրոցի հետաքրքրվել եմ նաև այդտեղ աշխատանքի ուսուցման, ինչպես է անցնում ընդհանրապես, ինչ հմտություններ ունեն երեխաները։ Մի քանի դպրոցների մասով ունեցել եմ։ Սա ինչի եմ արել, որովհետև մի քանի տարի առաջ ես այդպիսի հնարավորություն եղավ դպրոցում աշխատեցի որպես տեխնոլոգիայի ուսուցչուհի եւ քանի որ ես ունեի այդ բոլոր գործիքները իմ ձեռքի տակ, մի կողմից նաև Մագի ընկերության հիմնադիրն եմ եւ իմ գործիքներով էի գնում դասի եւ տեսնում էի երեխաները ինչպես են այդ նոր սարքավորումներին, կարի մեքենաներին, այդ ձեռքի աշխատանքների համար տարբեր դետալներին ինչպես էին մոտենում եւ ինչեր էին նրանք կարողանում այդ մի դասաժամի ընթացքում անել։ Եվ նաև այդ ընթացքում նաև գործուղվեցի Գերմանիա շինարարական կազմակերպության շինարարական աշխատանքներ էին այնտեղ դպրոցականների համար, այսինքն սովորացնելու մենք պիտի վերադառնայինք ու դպրոցներում փափուկ հմտություններ սովորեցնեինք նաև գիպսակարտոնի աշխատանքներ։ Եվ ինձ մոտ էլ էր դա շատ լավ ստացվում եւ որոշեցի, որ դրանք նաև հնարավորության դեպքում տարիների ընթացքում այդ դպրոցներում այդ հմտությունները քիչ-քիչ կտանենք ու սովորացնենք, դրա համար այս տեխնոլոգիայի դասարաններն էլ ինձ համար շատ մեծ ոնց որ կարևորություն ունեն, ուզում եմ, որ դրանք կարողանանք քիչ-քիչ զարգացնենք։ Մի քիչ շատ եմ, չէ, ցանկություններս շատ, բայց չեմ վախենում։ պետք է վախենալ։ Մանավանդ պետք է հակառակը բարձրաձայնել, որովհետև կարող է եւ ինչ որ մեկը լսի, ձերպես հավատացող Այո, միավորի։ այո, Իդեպ վերջերս մեր մեմի հետ կապվել էր մի երիտասարդ տղա, ով եւս հայրենիք վերադառնալու ճանապարհին է, եւ հենց Վայոց էր թիրախավորել կրթությունը երեխաները, հա, եւ իրեն խորհուրդ տվեցի, որ տարբեր կողմերի հետ խոսել, որովհետեւ գուցե տարբեր մարդկանց գլխներում նմանատիպ մտքեր կան եւ միավորել ռեսուրսները
Ես անպայման ձեզ կկապեմ, որովհետև կարծես պատահական չէր, որ ես հարցրեցի երեխաների թիվը, փորձեցի այսպես կապեմ, եւ դա մեդիան լավ բան է, էլի իրական, եթե լավ բան է տարածում, ինքը բռնացնում է տվյալ թեմայով անհանգիստ մարդկանց ուշադրությունը եւ Այո։ լիքը կապեր են գոյանում։ Եթե կարելի է մի հարցել, ինչպիսին է գյուղացիների ռեակցիան կամ տեղացիների ռեակցիան, երբ որ տեսնում են, որ հետդարձի ճանապարհ, ուրիշին օգնել, դա անկալվում է, դժվար է անկալվում, թե չի անկալվում, ոնց է, էլի, ինձ հետաքրքիր է։ Լավ հարց եք տալիս։ Ես այդ հարցերը հենց իրենցից առաջին օրերին լսել եմ։ Բա ինչի եք եկել։ Բա որ եկել եք դուք կապրեք էստեղ, որ ասում էի, այո, սիրով, զարմանում են, ինչպես թե կթողնեք Երևանը ու կգաք էստեղ ապրելու։ Ասում եմ, դուք եթե երկար ապրեք Երևանում, ձեր համար դժվար կլինի, երբ որ առավոտից դուրս գաք եւ փորձեք քաղաքի մի ծայրից մյուս ծայրը հասնել, ու ամբողջ ընթացքում ջղայնացած, չգիտեմ, հոգնած, վազելով, ոնց ենք այդ ամեն ինչը հասնում, այո, դա հոգնածնում է։ Իսկ այստեղ շատ հանգիստ է։ Ու հասկացա, որ շատերը, օրինակ, զարմանում են, բայց շատ քչերն է, որ լիարժեք ընդունում են։ Մի տեսակ հավատ չկա, չեն հավատում, չգիտեմ, ասում են դեռ չի եղել մեկը, որ գա ու նման բան ասի, կամ ախր այս զառիթափը չոր մի գյուղ է, ոչ մի հետաքրքիր բան չկա, ոնց դուք կապրեք այստեղ։ Ասում են, շատ հարցեր են տալիս եւ իմ փոխարեն էլ պատասխանում են, բայց ինձ թվում է, ովքեր որ ճիշտ են ընկալում, հավատում են, նրանք էլ մնում են մեզ հետ ու հենց այդ հավատի, այդ թիկունքի շնորհիվ էլ մենք կհաջողենք եւ վստահ եմ, որ հենց այն մարդկանց, ովքեր որ մի փոքր անգամ հավատ ունեն, որ մեր անելիքները այնտեղ իրական են, որ իմ ցանկությունը եւ անելիքները այդ ամենը ի նպաստ ոչ միայն ապրողների, այլ ընդհանրապես մարզի ճանաչման եւ զբոսաշրջության զարգացման եւ ընդհանրապես մարզի անունի համար է, նրանց հետ մենք դեռ երկար կգնանք եւ կապացուցենք մնացածին, որ այո, մենք հենց դրա համար ենք այստեղ եւ մենք այստեղ ավելորդ ոչ մի հետաքրքրություն կամ անելիքներ չկա։ Սա ինձ համար որպես աշխատանք եւ Փառք Աստծո, որ իմ ընտանիքի անդամները, ամուսինս, երեխաներս բոլորը շատ սիրում են։ Իդեպ ասեմ, որ ամուսինս հենց ծառայել է այդ գյուղերից մեկում եւ իր համար ինձանից ավելի հետաքրքիր ու ավելի լավ է, երբ մենք արդեն այնտեղ ենք։ Հատ գնում են, ձիավարում են, աղջիկներս, ամուսինս, մինչև ես իմ աշխատանքի մեջ եմ, իրանք գնում են, զբոսնում են։ Ուզում եմ ասեմ, այնպես չի, որ ես այդպես կգնամ ու քարացած կմնամ իմ աշխատանքի մեջ, չէ, իմ ընտանիքի անդամները ինձ հետ լիարժեք իրանք էլ իրանց հետաքրքրություններով, իր անելիքներով այնտեղ կլինեն։ Իսկ այդ որ զբոսաշրջության եւ ընդհանրապես մարզի զարգացման անունի համար որ նշում էի, դա էլ հենց այնպես չի, օրինակ մեր կանայք երբ անցած ծրագրի ընթացքում կարելու ընթացքում, այսինքն կարել սովորելու ընթացքում կարեցին կտորե պայուսակներ, 100 պայուսակ կարեցին, ամեն մեկը 10 պայուսակ։ Ես ասեցի, այս պայուսակների վրա տպագրենք Վայոց ձորը խորհրդանշող, օրինակ մեր նորավանքը, Սպիտակավոր ու այդպես եկեղեցիներ, որ մարդիկ վերցնեն կամ գնեն, նվիրենք, նրանց համար պարզ դառնա, այս որտեղից է եւ այս պատկերը ինչ է այստեղ խորհրդանշում։ Վայոց ձորը ամեն մեկը, Մարտիրոսը, Վիմափոր եկեղեցին, որը ասեմ, որ մեր Եղել եմ այդ։ խմբակիցները եղել եք, իսկ մեր խմբակիցները, որ հենց ապրում են այդ մարզում, այդ գյուղերում, Վիմափորի մասին մի քանի
խմբակիցներ ինձանից լսեցին եւ դա ինձ համար շատ զարմանալի է, որովհետեւ այսինքն տեղի մարդիկ իրենց արժեքների, իրենց տարածքի արժեքների մասին էլ պակաս գիտեն։ Այսինքն իրենք կկարողանան օրինակ հուշանվերների տեսքով, որ մենք ստեղծենք հուշանվերներ, ճաշատեսակների, հիմա արդեն ստեղծում ենք խոհանոցային պարագաներ, խոհանոցում օգտագործվող օրինակ բռնիչներ, գոգնոցներ, որոնք հենց տպագրված են լինելու Վայոց ձորի ճաշատեսակների։ Օրինակ, երբ այդ մասին պատմեցի պարոն Մամուլյանին, ասեցի, որ Վայոց ձորի ճաշատեսակների մասին ուզում եմ մի քիչ պատկերացում կազմեմ։ Փոքրուց կերել եմ, մեծացել եմ այդ ղարշումի ճաշ, չգիտեմ, քյալագյուր, ղաուրման, որ պատրաստել են, գիտեմ, որ դրանք բոլորը մեր Վայոց ձորի ճաշատեսակներն են։ Երբ մենք զրուցում ենք, տեսա ինքը գնաց խոհանոց ու Վայոց ձորի ճաշատեսակների գիրքը բերեց ու ինձ նվիրեց, ասեց վերցրու գիրքը եւ գնա ինչպես ուզում ես տնօրինի քո այդ նախաձեռնությունը։ Հիմա այդտեղից փորձում ենք, օրինակ նկարներ ենք քաղվածքանում դնում ենք, տարբեր բաներ, ինչը որ հնարավոր է, որ մեր Վայոց ձորը կկարողանանք ճանաչելի դարձնել։ Ընտիր։ Այսպես Ա, այսպես փոքր գնում ենք։ Վստահ եմ, որ դեռ կմիավորվենք տարբեր հարցերով, տարբեր կողմերից եւ միմյանց այսպես գործերը առաջ կբրթենք, քանի որ ժամանակը սահմանափակ է, վերջին հարց տամ Մարգարիտ ջան, ավանդական հարց է, ինչ խորտ կտակ դուք են մարդուն ու միտքը ծուրա, ինքն էլ ուզում տեղափոխվի մարզ գտնիր ներդաշնակությունը, բայց այդպես էլ վերջի քայլի համար դեռ չի համարձակվում, ինչ խորտ կտակ իրան որպես մարդ, ով այդ ճանապարհին է։ Այ խորտ կտամ անպայման իր սիրած նախընտրած վայրում, եթե լինի գյուղական համայնքներում, որ դա լինի անպայման իր համար ինչ որ հետաքրքիր կապ, հա, չեմ պատկերացնում, եթե մեկը չգիտի այդ տարածքը, տեղյակ չի, ոչինչ իրեն կապող չկա, կարող է արհեստական թվա, ես չգիտեմ, գուցե ինձ համար էր այդպես, երբ ես հայտնվեցի այնտեղ, լիարժեք ինձ համար ոնց որ գտա իմ տեղը, հա, խորտ կտամ օրինակ դիմեն ծրագրերին, որոնք հիմա մարզերի համար տների կառուցման ծրագրեր կան, չնայած ես դեռ չեմ դիմել, բայց մտածում եմ նաև այդ ուղղությամբ։ Խորտ կտամ դիմեն գոնե նման ծրագրերին, տեղափոխվեն օրինակ մարզերում ուսուցիչների շատ լուրջ խնդիր կա, իսկ այստեղ շատ ուսուցիչներ իրենց համար աշխատանք չեն գտնում։ Գիտեմ, որ այնտեղ ավելի պայմանները լավ են եւ երեխաների համար ամենակարևորը օդը մաքուր, ջուրը զուլալ, ջինջ, այդ ամենակարևորն է, օրինակ ես որ բալիկիս հետ այնտեղ էի լինում, ինքը ամբողջ օրը այդ ծաղկած ծիրանի ծառի տակ ինքը ոչ լացեց, ոչ մուլտիկ ուզեց, ոչ չգիտեմ ավելորդ քաղցրավենիքների կարիք ուներ, ամեն ինչ ոնց որ sense պլանավորած է, բայց մենք չենք գերադասում, բայց չենք զգում։ Այնպես որ գնանք մարզեր եւ զարգացնենք մեր մարզերը միասին։ Ես որպես մարդ ով այդ քայլն արել է, պլյուս անեմ նաև ժամանակի էներգիայի խնայողությունը, պլյուս անեմ նաև իրական այսպես աջակցող սոցիալական կապերը, որը մեր բնության մի մասն է, բնազդային մակարդակով մեր մեջ նստած է, մարդուն մարդա պետք եւ աջակցող, գնահատող, այսպես քաշող, բարձրացնող կապեր են պետք, որոնք մարզերում ավելի իրական են, ավելի խորն են իրականում, որտեվ վազք չկա, հա, ավելի շատ իրար հարելու մարդիկ, ինչ կարևոր է, ինչ շատ կարևոր է եւ երջանկության մի կարևոր կոմպոնենտն է, էլի։ Այդ ամեն ինչը։ Մարգարիտ ջան, շնորհակալություն, ափսոս ժամանակը կարճ էր, բայց ես եմ շնորհակալ։ Ես ձեզ հրավիրեցի մեր համայնք, որտեղ մարզեր տեղափոխված մեր հյուրերն են, թվով արդեն 100-ին է մոտենում կարծեմ։
Եվ մենք այդ սպորտի փոխանակում ենք անում, on-line հանդիպումներ ենք անում, offline-ել ենք այցելում միմյանց, նախաձեռնականությունից է կախված հավաքվում ենք այստեղ այնտեղ եւ այդ շրջանակներում էլ կհանդիպենք վստահաբար։ Շնորհակալ եմ։ Համեցեք, երբ լինում եք վայքում, համեցեք, ինքներդ կտեսնեք, կծանոթանաք։ Ես առաջին որտեղ ուղարկելու եմ մեր ձայնագրությունը, այդ Վայոց ձորի երեխաներն են լինելու, մեր մեմի մարզերի երեխաների մարզերումին, հենց որ եթե մեմ ուրեմն ես ընդեղ եմ, հենց որ դեռ կհանդիպենք իմ համար ավելի դարավ ամեն ինչ։ Շնորհակալություն, միշտ նոր հանդիպում։ Հաղորդման գործընկերն է մարզերի երեխաները մարզերում սոցիալ-կրթական հասարակական կազմակերպություն է, որը տարբեր կամավորական, նախագծահեն կրթաժամանցային ակտիվությունների միջոցով ստեղծում է մարզերի երիտասարդ առաջնորդների ցանց։